Համագործակցության մեկնարկը ազդարարվեց ստորագրությամբ։ Հայաստանում առաջին անգամ Ակբա բանկը գործակցության պայմանագիր է ստորագրում ԱՄՆ Միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիայի հետ։ 50 միլիոն դոլարը կուղղվի Հայաստանում փոքր բիզնեսին աջակցելու, տնտեսական աճը խթանելու և ձեռնարկությունը խրախուսելու համար։ Just a pleasure to be here to celebrate the important partnership between Armenia and the United States. Այսօր նշում ենք Հայաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների կարևոր գործակցությունը։ Ակբա բանկի հետ գործակցությունը մեր ընդհանուր արժեքների եւ Հայաստանում տնտեսական աճը խթանելու մասին է։ Փոքր բիզնեսն ամենուր ազատ շուկայի շարժիչ ուժն է։ Այն ստեղծում է աշխատատեղեր եւ հնարավորություններ համայնքների համար, որոնցով Միացյալ Նահանգների միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիան օգտագործում է իր գործիքները եւ լիազորությունները ապահովելու ֆինանսավորման այնպիսի հասանելիություն, որը կօգնի զարգացնել հայկական բիզնեսները եւ առաջ մղել Հայաստանը տանի տնտեսությունը։ ԱՄՆ Միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիայի ներգրաված միջոցներով Ակբան ֆինանսավորումը կուղի Հայաստանի միկրո, փոքր եւ միջին ձեռնարկություններին, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով կանանց ձեռներեցությանը։ Միջոցների առնվազն 50%-ը կտրամադրվի կանանց կողմից ղեկավարվող ձեռնարկություններին, ստեղծելով առավել ներառական տնտեսական հնարավորություններ։ Առաջին անգամն է, որ Հայաստանում DFC-ն պայմանագիր է կնքում տեղի կազմակերպությունների հետ, մասնավորապես բանկի հետ։ Ռեսուրսները դրանք ուղղվելու են գյուղատնտեսությանը, փոքր եւ միջին բիզնեսին, եւ մասնավորապես հատուկ շեշտվելու է կանանց դերը այդ բիզնեսներում եւ պորտֆելի եական մասը ուղղվելու է կանանց ղեկավարությամբ իրականացվող բիզնեսի զարգացմանը։ Սրանով փաստորեն մենք նպաստելու ենք ամբողջ Հայաստանում, մարզերում, քաղաքներում բիզնեսի շարունակականությանը։ Այս ֆինանսական տարվա ընթացքում ԱՄՆ Միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիան ավելի քան 12 միլիարդ դոլար է հատկացրել այնպիսի նախագծերի իրականացմանը, որոնք նպաստում են սննդի, էներգիայի, առողջապահության, ժամանակակից ենթակառուցվածքների եւ ֆինանսական ծառայությունների հասանելիության մեծացմանը։ Կորպորացիան աջակցում է վարկերով, բաժնամասնակցային ներդրումներով, քաղաքական ռիսկերի ապահովագրությամբ եւ տեխնիկական աջակցության դրամադրման դրամաշնորներով։ Ever to be made here in Armenia. Սա երբևէ ամենամեծ ներդրումն է Հայաստանում Միացյալ Նահանգների միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիայի կողմից, որը ստանում է Ակբա բանկը։ Կարծում եմ, սա կարևոր քայլ է փոքր եւ միջին ձեռնարկությունների ֆինանսավորման հասանելիությունն ընդլայնելու համար։ Այն հնարավորություն կտա տեղական բիզնեսներին աճել, նոր արարություններ իրականացնել եւ նոր աշխատատեղեր ստեղծել։ Այս համագործակցությունը ոչ միայն աջակցություն է Հայաստանի փոքր եւ միջին ձեռնարկություններին, այլև Եվս մեկ կարևոր քայլ է Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև տնտեսական հարաբերությունների շարունակական խոնացման ուղղությամբ։ Այս վարկային ծրագիրը կապահովի այդքան անհրաժեշտ կապիտալը, որը կօգնի հայկական ձեռնարկություններին ընդլայնվել, զարգանալ եւ մրցունակ լինել թե տեղի եւ թե միջազգային շուկաներում։ Ֆինանսական համակարգի խոշոր գործատուներից մեկը Ակբան երկրի գյուղատնտեսական ոլորտի ֆինանսավորման բացարձակ առաջատարն է։ Բանկը ներկայացված է Հայաստանի բոլոր մարզերում եւ լայնածավալ ներդրումներ է իրականացնում տարբեր համայնքներում։ Այս համագործակցությունը կօգնի համայնքներում ստեղծել նոր հնարավորություններ, ապահովելով կայուն զարգացում։ Բանկը հանդիսանում է մեր բանկային համակարգի առաջատարներից մեկը եւ երկար տարիներ ցուցադրում է կայուն ֆինանսական ցուցանիշներ, ունի կառավարման լավագույն ստանդարտները ներդրած, հատկապես կորպորատիվ կառավարման ոլորտում, եւ շատ կարեւոր է նշել, որ երկար տարիներ Ակբա բանկը գտնվել է մեր հայ գործարարների կողքին, սկսնակ գործարարների կողքին, հատկապես գյուղացիական ոլորտում եւ ոչ միայն գյուղացիական ոլորտում, փոքր եւ միջին բիզնեսի բնագավառում նույնպես, եւ բանկի հմուտ մասնագետները այսօր հիրավիճարցել են այդ գործարար շրջանակի գործընկերները, խորհրդատուները, եւ մեր գործարարների կողքին են իրենց բիզնես նախաձեռնությունների սկզբից մինչեւ իրենց հաջող ավարտը։
ԱՄՆ Միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիան համագործակցում է մասնավոր հատվածի հետ, ֆինանսական լուծումներ դրամադրելով աշխարհի զարգացող երկրների առջև ծառացած ամենակարևոր մարտահրավերների հաղթահարման համար։ Ներդրումները ուղղվում են էներգետիկայի, առողջապահության, գյուղատնտեսության, փոքր բիզնեսի և ֆինանսական ծառայությունների ոլորտներում։